Լուս, ես ձեզ ընտասկում շատ եմ մտածել ժիրոյի մասին, ու ոչ մենակ ժիրոյի, քո մասին էլ եմ շատ մտածել, ես մամայի հետ խոսացել եմ, ասել եմ, որ գուզեմ առանձին ապրենք։ Վարդան, ես քեզ ինչքան եմ ասել, որ լսես ինձ։ Բայց այս անգամ ամեն ինչ ուրիշ ձև կերնա։ Նիհատ, բան եմ արձում, ոչինչ կնարկում եմ։ Մուրադ, շատ բան ա եղել, երկար պատմություն։ Ում են բռնել։ Դու գիտես, հորս մահը մարսելու ես արա։ Ձենդ կտրի։ Դու պետք է մնաս ու տառապես, ու սկաս քերուտ մահը, այն քերուտ մահը, որ քո համար համ հեր ա եղել, համ աղբեր, համ ամեն ինչ։ Դու ո՞նց ես համարձակվել գազ, դու ո՞նց ես համարձակվել գազ։ Բա հանգստացի։ Դու իրա երեխ ես, դու ինչ երեխ ես։ Պատվից առավել, այսօր, Armenia TV-ի եթերում։